Դու համարում ես Հայաստանը թույլ երկիր? Ոչ, Հայաստանի 7 երկրի դեմ կռվել է, նա ունեցել է պատմություն, մշակույթ, արվեստ։ Ինչու հենց Հրետանին? Հրետանին կրակում է 7.76 × 2 մմ-անոց արկ։ Միայն բարեմբով խումներ շանելու համար ուզում ես դառնաս նախարար։ Որոշեցի մի ջոկա ստեղծել, բայց չեմ կարող ասել, քանի որ դա գաղտնի, գաղտնի է։ Ներթափանց ես թշնամու տարածք, ընդեղ թիկունքից հերներնանից էլ ով գաս։ Աշխարհը մեզնից կսարսափի, եւ եղել է Քրիստոս ծառը 95-95 թվականին։ Տիրամեծի օրոք։ Այո։ Ծովիստով։ Այո։ 10 տարի անց ընդամենը։ Երբ որ մենք ունենանք լավ գիտելիք։ Նա Հրետանի է ստեղծել, նա երազում է դառնալ Հայաստանի պաշտպանության նախարար, որ հզորացնի Հայաստանի բանակը և վերադարձնի հայկական պատմական տարածքները։ Բարև ձեզ, սա Life Armenia YouTube-յան ալիքն է և մեր հյուրն այսօր ապագա զինվոր ռազմահերնասիրական դպրոցի սան, սերժանտ Նարեկ Մուրադյանն է։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ինչպես ես, Նարեկ։ Լավ եմ, դուք ինչպես եք։ Շնորհակալ եմ, մենք էլ ենք լավ, շնորհակալություն մեր հրավերն ընդունելու համար։ Ինչից սկսենք։ Այ բոլորին միանգամից հետաքրքրեց, թե ինչպես երիտասարդ տղան ստեղծել է Հրետանի։ Մի փոքր։ Ես որոշեցի նայելով հեռուստացույցում տեղադրված Հրետանիները և որոշեցի փոքրա տեսակը պատրաստել։ Նա ուսումնական են, ես ուզում էի մարտական պատրաստել, բայց քանի որ երբ իմ հայրիկը չթողեց պատրաստեմ մարտական, ես որոշեցի ուսումնական պատրաստել Հրետանին։ Հրետանին եղել է երկրորդ համաշխարհային պատերազմի մասնակցած Հրետանի, որի անունն է ԶԻՍ-3։ Նա օգտագործվել է հակադիվիզիայի համար, Հրետանին կրակում է 7.76 × 2 մմ-անոց արկ։ Եվ ես որոշեցի 10 անգամ փոքրացնել մարմինը, և նա դարձավ 7.6 մմ։ Ինչու հենց Հրետանի, ինչու ընդհանրապես զինվորական գործի հանդեպ էսպիսի սեր։ Դեռ հլը Հրետանուն կանդրադառն ենք, հլը չեմ խոսում երազանքիդ մասին։ Ինչու է զինվորական համազգեստով, ինչու… Ես որոշեցի ինքնակամ մասնակցել այդ դպրոցին, ես սովորեմ և կարողանամ իմ հայրենիքը հայրենիքս պաշտպանեմ։ Դու համարում ես Հայաստանը թույլ երկիր? Ոչ, Հայաստանի 7 երկրի դեմ կռվել է, նա ունեցել է պատմություն, մշակույթ, արվեստ։ Այսինքն տեսար, որ շկռիվների մեջ ենք, պատերազմներ ա գնում, թշնամին էլ առաջ ա գալիս, հա, ուզում ա… Որոշեցի ես իմ ինքնակամ… Ինչպես ա անցնում քո առօրյան, Նարեկ, ինչ ես անում։ Քո տարիքի երեխաները, ասենք, պետք ա հեռախոսներով, բան, TikTok և այլն, ինչ-որ խաղեր, ինչու զինվորական համազգեստով և ինչու տենց լուրջ պատասխանատու գործ։ Ես հեռախոսով դեռ չեմ զբաղվում, ես որոշեցի կարդալ իմ պատմության մասին, համաշխարհային հայոց պատմություն։ Ես արդեն սկսեցի ոգևորվել, որ մեր պապերը ազատագրել են այսպիսի հողատարածքներ, և ես որոշեցի ինքնակամպ։ Ինքնակամպ որոշեցիր գնալ, դառնալ զինվորական, ավելին արդեն սերժանտ։ Այո, ես իմ պապերի գործը շարունակեմ։ Կռվել սիրում ես։ Այո։ Պատերազմել սիրում ես։ Այո։ Երազում ես դառնալ պաշտպանության նախարար, ինչու։ Որ կատարեմ բարեփոխումները բանակում, բանակը հզորացնեմ ֆիզիկականով և մարտական տրամադրված հոգեբանորեն և ֆիզիկականով։ Միայն բարեփոխումներ շանելու համար ուզում ես դառնաս նախարար։ Այո, որպեսզի ուժեղանա մեր հայրենիքը։ Հա, բայց մենք մեր խոսքում նշեցինք, չէ՞, որ դու ուզում ես դառնաս նախարար, որպեսզի հզորացնես բանակը և ունես հատուկ նպատակ՝ հետ բերել Հայաստանի հայկական պատմական հողերը։ Այդ ինչ հողեր են, ոնց ես հետ բերելու, այդ թշնամիներ տենց հեշտ ուղղակի ասելու, առն Արեկ ջան, բա ոնց։ Ես վախենալու բան չունեմ, թշնամուց որոշեցի մի ջոկա ստեղծել, բայց չեմ կարող ասել, քանի որ դա գաղտնի, գաղտնի է։ Այդ ջոկատի շնորհիվ կարող ենք ներթափանցել և ոչնչացնել տարածքները, ազատագրել թե օդից, թե ջրից և թե ցամաքից։
Արդեն այդ միտքը կա, գաղտնի ջոկատ ստեղծելու, հետախուզական, հա? Այո։ Հետախուզա դիվերսիոն ջոկատ է ստեղծելու։ Այո։ Որ ներթափանցես թշնամու տարածք, այնտեղ թիկունքից հերնեջնանիցելով գաս։ Այո։ Նայեք, մենք մեր զրույցում խոսեցինք նաև այն մասին, որ դու ուզում ես Հայաստանը դարձնել միջուկային, նույնիսկ ասցիր ուղեցիր ինձ, ասցիր ջրածնային տերություն։ Ավելին ասցիր, որ ջրածնային ավելի հզոր է, քան միջուկայինը, ճիշտ եմ։ Այո։ Խնդրեմ, այս մասին մի քիչ։ Որ երբ ուզեցի այդ երազանք կատարվի, որ մենք ուժեղանանք դրա պատճառով, ես որոշեցի ստեղծել ջրածնային ռումբը, որպեսզի կարողանանք թշնամուն հեշտ թիրախոցենք։ Որպես թշնամիները, եթե թշնամուն խոցենք, թիրախը եղել են, ովքեր են այդ թշնամիները։ Ադրբեջանն ու Թուրքիան են եղել։ Բայց իրենք ունեն հզոր բանակներ, այսինքն մենք այդ ջրածնային ռումբը մեզ ով է տալու, ո՞նց ենք ստեղծում։ Մենք մեր կամքով պետք է ստեղծենք։ Բա ովքեր են ստեղծելու։ Ես եւ իմ բոլոր գոլեգաները ռազմականից։ Դուք այդ կամքը ունեք, դուք այդ արդեն ծրագիրը ունեք։ Այո։ Նարեկ, արդեն սերժանտ ես, ապագա զինվոր ռազմահայրենասիրական դպրոցում հաճախում ես, սովորում ես, մի քիչ կպատմես ձեր առօրյայի մասին։ Մենք առավոտյան ֆիզիկականն ենք մեր ապահովում, ժիմ անում ենք, վազք, երեք պտույտ։ Ֆիզիկականը անելուց հետո մենք անցնում ենք մորզե, գաղտնի լեզու։ Սովորում ենք ադրբեջաներեն և մարտարվեստ։ Հրաշալի է, թշնամու լեզուն պետք է իմանալ։ Այո։ Սիրում ես այդ պարապմունքները։ Այո։ Իսկ քո ընկերները, քո հասակակիցները ինչպես են պարապմունքներին հաճախում։ Սիրով նաև, այդ նվիրվածությամբ, թե տենց տարապելով մի կերպ ուզում եք անցնի, պրծնի, գնա։ Ոչ, մենք սիրելով Բաք խաղակ։ Մենք սիրելով ենք գնում այդ պարապմունքներին, որպեսզի սովորենք։ Բայց հեշտ է թե ադրբեջաներին օրինակ սովորելը։ Հասկանում եմ, դժվար է սովորելը, բայց պետք է սովորենք, որ կարողանանք թշնամուդեն այդ լեզուն խոսանք, որպեսզի նրանք չհասկանան։ Այ ինչպիսի քայլեր ես ձեռնարկելու, որ քո առաջ դրված նպատակներին հասնես։ Պետք է լավ սովորեմ, ուրիշ ես ոչ մի բան չեմ ավելացնում։ Պետք է լավ սովորել, որպեսզի այդ նպատակներին հասնենք։ Եվ ապագա զինվոր ռազմահայրենասիրական դպրոցում այդ նպատակներին հասնելու քո քայլերը տեսնում ես։ Այո։ Քո հասակակիցներին օրինակ ինչ կասես։ Իրենք էլ պետք է այդպես ավելի ակտիվ ֆիզիկական։ Իմ հասակակիցներին ես կավելացնեմ, որ նրանք նույնպես հաճախեն ապագա զինվոր ռազմահայրենասիրական դպրոցը, որպեսզի նրանք էլ կարողանան պաշտպանել իրենց հայրենիքը, իրենց ընտանիքը։ Հա, բայց իրենք ասում են, մեր հայրենիքը լավ էլ հանգիստ խաղաղ ապրում ենք, ոչ մի վտանգ չկա, բան չկա, ինչի հաճախեն, ինչի գլուխները անդարդ դնեն ցավի տակ, մի հատ էլ ադրբեջաներեն սովորեն։ Եթե նրանք չկարողանան սովորեն, նրանք ինչպես իմանան, թե թշնամին կարող է վաղը հարձակվել կամ մյուս օրը հարձակվել։ Թշնամին բաց այդ ասում էլ է, որ հարձակվելու է։ Դրա համար պետք է մենք պատրաստված լինենք, նախապատրաստված լինենք, որպեսզի կարողանանք թշնամուն իրենց մեր տարածքից հետ շպրտենք։ Նարեկը ունենում է ազատ ժամանակ ընդհանրապես։ Ունենում եմ։ Ինչ ես անում ազատ ժամանակ։ Ֆիզիկական։ Դե ապագա զինվորում ֆիզիկական, ազատ ժամանակ ֆիզիկական, դու երբ ես հանգստանում, լավ, հեռախոսով կամ ֆուտբոլ, բան, ընկերների հետ։ Ֆուտբոլ չեմ սիրում։ Ֆուտբոլ չես սիրում։ Այստեղ մեր առուները, մեր ջերերը ուրիշի տարբեր առուներ ուսեցին։ Լավ, իսկ ընդհանրապես հանգիստ լինում ա քեզ մոտ, ինչ կերպ ես հանգիստդ անցկացնում։ Երբ որ ամառը գալիս է, սեթում եմ իմ տատիկիս տունը, մորական տատիկիս տունը այցելում։ Այնտեղ հանգստանում ես։ Տատիկը համով բաներ է պատրաստում։ Այո։ Ահա, հասկացա։
Նարեկ ջան, ընդհանրապես գրքեր եթե ցեր ունես, թե ժամանակ չկա գիրք կարդալու։ Ու ի՞նչ գիրք ես սիրում ավելի շատ կարդալ, ի՞նչ գիրք խորտ կտաս կարդալու։ Խորտ կտամ պատմություն կարդալու, որպեսզի մեր պատմությունը հիշեմ, մաթեմատիկա սովորեն։ Մաթեմատիկա ինչի սովորեն։ Որպեսզի կարողանա հաշվարկներ անել եւ կարողանա ինչ քաշային է, ինչ ինչպիսի է, երբ պետք են կնի քանի վարկյանից։ Ինչը։ Ռումբը։ Հա, կոմոտ ամեն ինչ ռումբա դրա շուրջ։ Ռումբը, հաշվարկները, մաթեմատիկան։ Այդ կարող է անոթաչու սարքերի հետ կապված է լետ արկիր սերունես։ Այո, ես այցելում անոթաչուների դպրոց նաև։ Ինտեղ ինչ ես անում։ Այնտեղ պատրաստում են մոդելներ եւ փորձարկում ենք։ Այդպիսով մենք իմանում ենք, թե ով է լավ աշխատում, ով է լավ կարող պատրաստել անոթաչու թռչող սարքեր, որպես։ Այդ գաղտնիք չի՞ կարող ենք խոսել։ Այլի գաղտնիքը։ Այլի գաղտնիքը։ Այսինքն այդ հաշվարկները մաթեմատիկան ամեն դեպքում պետք են, այդ բարձր տեխնոլոգիաների հետ առնչվելիս։ Տեխնիկաների եւ ամբողջ սպառազինության համար պետք է մաթեմատիկա։ Հիմա այդ Մոսեի նրացանները չէ՞ էլի, որ 5 հատ պատրոն ունեն։ Արդեն ներ ժամանակակից զենքեր են հայտնվել, ամերիկական նոր զենքեր։ Որն է քո սիրած ամենաշատ սիրած զենքը։ Ինքնաձիգ Կալաշնիկով։ Ինչու հենց դա, որովհետև անձրևին, ջրին, ցեխին, հա։ Այո։ Խնդիր չունի։ Նաև առանց մասերի կարող են կրակել։ Այդ էլ կա։ Բայց հետաքրքիր է, Նարեկ, ով սիրում է օրինակ դասական ինքնաձիգ Կալաշնիկով, Նարեկ, ով սիրում է մաթեմատիկական գերժամանակակից բարձր տեխնոլոգիաներ անտաչու, սովետական միության երկրորդ համաշխարհայինի հրետանի մոդելի վրա մոլյաժային տարբերակ է ստեղծել ZIS-ի, չէ՞, ZIS-3-ի։ Այս ի՞նչ է հետաքրքիր կապը։ Այ ինչու՞ հենց հրետանին, այսինքն տարբեր-տարբեր ռազմագետներ ասում են, որ հրետանին պատերազմի աստվածն է, հա, հրետանիով է որոշվում տարբեր-տարբեր մարտավարական, այլ չասեմ ռազմավարական հարձակումներ, կոնտրհարձակումներ եւ այլն, եւ այլն։ Ինքնապաշտպանություն։ Ինքնապաշտպանություն, իհարկե, իհարկե, թիկունքի ծադրիչ գործողություններ եւ ըստ այդմ նաեւ շփոթեցում թշնամուն։ Մի քիչ կարող է մասնագիտական խորանանք ստեղծնել, հետաքրքիր է, էլի, հրետանու հանդեպ կողերաբերմունքը եւ նաեւ հաջորդիվ ինչ ես պլանավորում։ Նոր հրետանիներ, նոր ծրագրեր, նոր պլաններ։ Իմ հրետանին ես որոշեցի հրետանի պատրաստել, քանի որ հրետանի երբ որ պատերազմի աստվածն է, նա կարող է ամեն ինչ թիրախել։ Կարող է թիրախել կենթանի ուժ, կարող է թիրախել զինտեխնիկա եւ ավերել ամրաշինական։ Այո, այդ ենթակառուցվածքները, ինժեներական ամրաշինությունները ավերել։ Դրամը է սիրում հրետանին։ Այո։ Հաջորդիվ ինչ ծրագիր ունես, ինչ մոլյաժային տարբերակներ ենք տեսնելու։ Միջուկային հարթերների գծագրեր եմ ես գծում, երբ որ տունը ազատ ժամանակ եմ ունենում։ Այսինքն հաջորդը միջուկային հարթերներ ենք ունենալու։ Այո։ Ընդհանրապես հզորացնելու Հայաստանի բանակատվյալ դեպքում հզորացնելու քո բանալին ո՞րն է։ Մինչև դու դառնաս պաշտպանության նախարար, այ ինչ կասես այսօրվա նախարարին։ Որ մեր բանակը պետք է շատ հզորացնենք, ինչքան որ կարող ենք։ Եթե մենք կարողանանք այդքան ուժեղացնել մեր բանակը, արդեն աշխարհը մեզնից կսարսափի, կասե, որ Հայաստանը ունի շատ բանակ։ Հզոր բանակ։ Այո։ Պետք է ուժեղ լինենք, այսինքն։ Միասնական խումբ։ Միասնական լինենք, հզոր լինենք, որ մեզանից սարսափեն։ Այո։ Մենք դու ուզում ես, որ մեզանից սարսափեն։ Այո։ Ինչի՞ բայց։ Որ իմանան իրենց գլխի գալիքը, երբ որ Հայաստանի վրան հարձակվեն։ Դրա համար։ Այսինքն երբ որ տեսնում են, որ դու ուժեղ ես ու հենց քեզանից բան ես ներկայացնում, վախենում են, էլ չեն հարձակվում։ Այո։ Այդքանը նախարարը չի ֆայմում, որ ուժեղացնի։ Ես նախարարին բան չունեմ ասելու, պետք է ինքն էլ անպայման ուժեղացնի։
Ուա չէ լինի ինքն էլ տվյալ դեպքում ուժեղ լիներ ու ինքն էլ ուժեղանար։ Բոլոր աշխարհը արգել, բոլոր աշխարհը համանավանդ Ամերիկան որոշում է արգելել ոմային, փակել ոման։ Ինչի՞։ Դե ադրբեջանցիները ասում են, որ ոման ահաբեկչական խումբ է։ Շատ բան են ասում։ Ադրբեջանցիներին ինչ կա, ինչ կուզեմ կասեմ, սպա դու էլ ասա։ Այդ անցանք, լավ, այդ կտորը անցանք։ Նարեկ, ինչ է հայրենիքը քեզ համար։ Հայրենիքը իմ համար սրբություն է, պատմություն է, մշակույթ է։ Հայրենիքը իմ համար ընտանիք է, որտեղ ես ապրում եմ, ես հպարտ եմ, որ հայ եմ։ Այ ինչի համար ես հպարտ, որ հայ ես, հայ է, որտեղ հայ ունեցել է պատմություն, ունեցել է Քրիստոսից առաջ 95-95 թվականների Տիգրան Մեծը։ Հետո ինչ։ Որ մենք քրիստոնյա ենք։ Այ ինչի ես դու քեզ հայ, ասենք, որ ասում ես հպարտ եմ, որ հայ եմ, ինչի ես քեզ լավ զգում։ Որովհետև Տիգրան Մեծ ենք ունեցել, թե որովհետև քրիստոնյա ենք։ Որովհետև մենք քրիստոնյա ենք եւ երկուսն էլ։ Մենք ունեցել ենք Տիգրան Մեծ։ Այ օրինակ Զորավար Անդրանիկի մասին գիտես։ Այո։ Հպարտություն զգում ես, որ կարդում ես իր մասին։ Այո։ Նշտեի մասին գիտես։ Այո։ Այլ մի բաննա։ Նշտե Շունեցի է, չէ՞, ես կարծում եմ։ Իմ մայրիկն էր Շունեցի։ Վերջացա։ Շատ ես սիրում հայրենիքը։ Այո։ Հայաստանը։ Այո։ Հայաստանը ո՞ր մասն ես ամենաշատ սիրում։ Հայաստանի ամենա արևմտյան Հայաստանը։ Ինչու՞։ Որտեղ այնտեղ է մեր գետ, մեր Արաքս գետը, Մասիսը։ Նախ առաջինը մեր համար Մասիսը սրբություն է։ Նույն տապան, երբ որ կանգի առա Արարատ լեռան վրա, Արարատը դրա համար կոչվում է հայերի համար սրբազան լեռ։ Այո, բայց այսօր Հայաստանի տարածքում չի։ Ճիշտ է, լեռը Հայաստանին է, բայց տարածքը գտնվում է Թուրքիայի տարածքում։ Այդ հետ ես վերելու։ Այո, անպայման։ Ես ուզում եմ հիշել պաշտպանության նախարար քանի տարեկանում կարող են օրենսդրորեն դառնալ, դրա համար չեմ անամպեր եմ, երբ ես դառնալու, որ Արարատ լեռը հետ բերես։ 45 տարեկաններում։ Ավելի երիտասարդ տարիքում։ Ավելի երիտասարդ է ներկայիս նախարար, այնպես որ այդքան հեռու չի քիչ համանացել, մի անհանգստացի։ Ինչպես արդեն նշեցինք, մի տեսակ նույն թեմայի շուրջ ենք իհարկե պատտվում բարեկամներ, բայց ոնց էլ զրույցը տանենք, միևնույնն է, մեր զրույցի առանցքում ինքնապաշտպանությունն է ճշնամու հնարավոր հարցակումը, ճիշտ եմ հասկանում։ Այո։ Հետևաբար պետք է պաշտպանվել, հետևաբար պետք է կրթվել, լինել ամուր, լինել հզոր։ Ինչն էլ այսօր անում Արեկը։ Ջրածնային ռումբի մասին խոսեցինք, այնտեղ ասացիր, որ ոնց ես դա ստեղծելու, անկերներով եք ստեղծելու։ Ոչ թե ինչ որ այլ երկիր մեզ նվիրելու է։ Անկերներով եք ստեղծելու։ Անկերներով եք ստեղծելու։ Դու օրինակ երբևէ մտածում ես, քանի մի 10 տարի հետո ինչպիսի Հայաստանը լինելու, ինչպիսի Հայաստան ես տեսնում։ Ինչ որ եւ եղել է Քրիստոսից առաջ 95-95 թվականներին։ Տիրան Մեծի օրոք։ Այո։ Ծովից ծով։ Այո։ 10 տարի անց ընդամենը։ Այդ ինչի շնորհիվ է տենց լինելու։ Եվ որ մենք ունենանք լավ գիտելիք։ Ունենանք լավ, մենք հիշենք մեր պատմությունը, որտեղից է սկսվել եւ որտեղից է ավարտվելու։ Դե միայն պատմությամբ որը լիներ, Նարեկ ջան։ Մաթեմատիկա պետք է անպայման հայրենիքն է, մաթեմատիկան եթե չիմանանք, չեն կարողանալու մենք մեր հաշվարկենք եւ այդ թիրախը խոցենք։ Պետք է անպայման սովորել ֆիզիկա եւ մաթեմատիկա։ Որպեսզի ստեղծենք նոր ջրածնային ռումբը։ Կամ մի բան ավելացնել։ Համեցեք իհարկե։ Ձիս 3-ը համարվում է երկրորդ համաշխարհային պատերազմի մասնակից հրետանի, նա ստեղծվել է 1942 թվականին։ Մեքենաշինական համար 82 մեքենաշինական գործարան քաղաք Գորկիում։
Հիմնադիրը եղել է Վասիլի Գրաբինն է ստեղծել հրետանին, որը միջոլը ծնվել է 1879 թվականին, գեներալ գնդապետ։ Հետաքրքիր տեղեկություն էր։ Նարեկ, հաղորդման վերջում բլից մի քանի հարց կա, դա ավելի շատ մեծահասակների համար է նախատեսված, չնայած քո ասակակիցներն էլ, որ իրենկալվում են, տալիս են։ Իմ առաջին հարցին պատասխանեցիր արդեն, այն ինչպիսի Հայաստան ես տեսնում 10 տարի անց, դու ասցիր ծովից ծով, ճիշտ է։ Այո։ Հաջորդ հարցս հետևյալն է, Հայաստանի ղեկավարն ես դու, ոչ թե պաշտպանության նախարարը, այ ինչ առաջին 3 հրամանը որը կլնեին, ինչ կանեիր, ում ինչ կասեիր։ Ես կասեի, որ մեզնից զգուշանան, քանի որ մենք շատ հզոր երկիր ենք լինելու 10 տարի անց, եւ եթե որ մի պետությունը ուզենա հարձակվի մեր տարածքի վրա, մենք նրան կոչնչացնենք։ Հա, բայց դի ոչնչացնելու համար այդքան ուժեղը լինենք։ Զենք զինամթերքով։ Այսինքն քո առաջին 3 հրամանները լինելու են բացառապես բանակի ռազմական, հա, գերատեսչության հետ կապված։ Այո։ Հզորացնում ենք, մի ջրազնային ռումբ ենք ունենում ու աշխարհին է թշնամիներին էլ ասում ենք, խելոք մնացեք, թե չէ կոչնչացնենք ձեզ, ճիշտ եմ հասկանում։ Այո։ Ճան եմ ասել։ Ինչ երազանք ունես, ընդհանուր ավելի մեծ գլոբալ երազանք, բացի պաշտպանության նախարարը։ Լինենք համախմբված։ Ուժեղ։ Եվ ամենակարևորը մեր կրթությունը ամենաուժեղը լինի բոլոր երկրերից։ Այդ շատ լավ բան ասացիր։ Կապան ինչ-որից վախենում ես, ընդհանրապես ինչ-որ բանից վախենում ես։ Ոչ։ Չես վախենում։ Եթե կունես ավելացնելու բան, խնդրեմ, եթե չէ, թերևս այսքանը։ Չունեմ ավելացնելու։ Շնորհակալություն։ Սա Life Armenia YouTube-յան ալիքն էր, մեր հյուրն այսօր ապագա զինվոր ռազմահայրենասիրական դպրոցի սան, սերժանտ Նարեկ Մուրադյանը։